Ծնած է Հունաստանի Ձովեզերիա Կալամատա քաղաքի մեջ, ցեղասպանության ժողովրդ Օնիկ և Շաքե Շարաբխանյաններու ընտանիքին մեջ։ Փոքր տարիքին ընտանիքը կփոխադրվի Աթենք։ Դեղվույն նախագծարանը ավարտել է իդ իր ուսումը կշարունակե Վենեդիգի Մուրադ Ռաֆայելյան վարժարանին մեջ։ Վերադառնալով Աթենք կմտնե ուսուցչական ասպարեզ դեղվույն հայկական վարժարաններուն մեջ և մաս կկազմե Աթենքի հայկական հասարակական կազմակերպություններուն։ 1968-ին կգաղթե Կանադա։ 10 տարի կբաշխունավարե Թորոնտոյի համալսարանի Սիգմունդ Սամուել քարացարանի մեջ, հասնելով փիլիսոփայության և գրոնքի բաժնին պատասխանատու պաշտոնին։ 1979-ի գլկե իր պաշտոնը Թորոնտոյի հայ կենտրոնի մեջ նոր կազմավորող Հոմի հայկական վարժարանի դնորենությունը ստանցնելու համար։ Մոտ 20 տարի գվարե այս պաշտոնը մինչև հանգստյան գոչվիլը։ Մենք բոլոր սա գբարդանանք, որ դբրոցը հայ ուսիչը ինքն է, պետք է որ ինքը հայ բայե մեր երեխաները, մեր զավակները եւ այն եւ այն։ Սակայն մենք չենք կանտրատարնալ, թե ինչ կրենք հայ ուսիչին անդեմ։ Ինչեւո հայ ուսիչին օգտակար կլան, թե պարոյաբես թե նյութաբես։ Երբեք միջի հայ ուսիչի մասին մտածող չի եղած։ Եվ այս արդայությունները անշուշտ բեմով է ես անստաբես ունեցա, խոսեցա եւ արդայդվեցա լամամուլով։ Խոսիլը շատ տիրուն է, սակայն կորզնականի պետք է կան, թե հայ ուսիչը ուր պիտի պատրաստվի։ Պետք է անպայման օրեն Հայաստանը իքին ամեն զողությամբ, գիտեմ որ քաղաքական հարց մնայ ասիգա, պետք է վերադառնամ Մեսրոբյան ուղղակուրդյան։ Եթե սպյուրքը նպատակ ունի Հայաստանի համար, եւ պետք է ունենա, եւ սպյուրքը միան նյութական արժեք մը չէ, եւ չէ Հայաստանի համար, այլ նաեւ հոգեկան մտային արժեք ունի սպյուրքը, եւ Հայաստանը պետք ունի սպյուրքին։ Իր հասարակական քոզունեությունը ծավալած է Կղխավոր ափար հայ հեղափոխական ճաշնակցության եւ համասկային հայ գրթական եւ մշակութային միության ձիրերեն ներս ստանցնելով զանազան պատասխանատու պաշտոններ։ Աշակերտական օրերեն կսկսի աշխատակցիլ սպյուրքահայ թերթերուն։ Թարգմանած է Նիկոս Կազանցակիսի «Ճգնություն» երգը, որ կհրադարագվի 1973-ին։ 2003-ին լույս կտեսնե «Թարց թեպի հայրենիք» հադորը, նշնչված Հայաստանի վերանգախացման օրերու հրադաբ պայմանները։ Ներկայիս հրադարագության կպատրաստվի իր աշխատանքներու հավաքածոն 3 հադորներով։ Ոգեգան ուժմն է հայրենիքը, փրկության լաստմը, իրական ուժմը, զորգսկանք մեր արյան մեջ։ Շոշափելի, ապրող ուժմն է ան, փափախող ուժմը, որուն վերացական քոյության միակ ծանոթ էինք սպյուրքին մեջ։ Քաղաքական կյանքին մեջ անքետ ու անդեղյակ լալը վնասագար երևույթ է, իսկ հայրենապահծությունը, գարոդախտը, անարողջ վիճակներ, որոնք կրնան անհատը կամ հավաքականությունը սխալ ուղիներու առաջնորդ է։ Ինչ որ պատահեցավ սկիզբի դարիներուն սպյուրքահայերուս հետ։ Մենք սպյուրքահայերս անհրադես խանդավառությամբ կուզենք մասնակից դառնալ մեր ժողովրդի նոր պատմության։ Իրավացի փափակ մներ այս մեկը, չէ որ երակույնը 7 տասնամյակներ հավադարմորեն արդասամանի մեծամասնության թրոշը դարձած էր ու այժմ անփոխադրված էր Երևան։ Հավատավոր հայրենասեր մելալով հանդերձ նաև հավատավոր կոմունիստ մներ ան։ Ինչպես մյուսները, ինքնալ գույրորեն կհավատար կոմունիզմի հայության ընծայած փարիկներուն։ Ուրիշ երբ չգա, կբնթեր ան, մեր հաջորդ օրերու գարջադև հանդիպումներու ընթացքին։ Մի քիչ դժվար է, կսե տաքսիի վարորդը։ Երևանի գետրոնը դու՞ն եք փնտրում,
Եվ թե ալուզում եք սարը դեսնվի բադուհանեն, մի քիչ դժվար է ընկեր ջան։ Աշխարհիս վրա անգարելի բան չկա, բարեկամ։ Հաջորդ քալուս անպայման կգտնեմ ուզածս ու կգնեմ։ Կպատասխանեմ ես Էլիզին դառնալով։ Չի պատասխաներ։ Շրտները ծամածրելով ձուրն այված մգնե դեթեմքիս։ Ես Երևանի տաքսիի վարորդներուն հետ երկխոսության բռնվի լգսիրեմ։ 1001 քաղնիկներ կիդենանոնք։ Անհավատալի պատմություններ, որոնք շբարված ու համեմված կերպով կպատմեն քեզի։ Այս գիրքը մի քանի անգամ Հայաստանի մեջ ներկայացված է հանդեսի ժամանակ, հոկտեմբերի 29-ին կրողներու միության տան մեջ, եւ անգեղձորեն արդայություններ դեր ունեցան հոն, թեր ու թեմ արդայություններ։ Անշուշտ հին համագարքին պատկանող կրողներ հոնքոյություն ունին, իմ բարեկամներս են, իմ ընկերներս են, Գարբի Սուրենյանի պես, Ազատ Եղիազարյանի պես, որոնք ակադեմիայի պատասխանատու դրոներ են, որոնք ցևում այս գիրքը գարկ մտածումներու և գաղափարներու մեջ նախապաշարում ներվ դեսան, որպես դաշնակցական կրողմը, և պետք եղած սենք բանը չդվավ, ինչպես Սեբադիվը և գամ 70 տարիներու համայնավար դիրաբերության դար։ Համենանթեպես այս բոլորին վրա ես երջանիկս կամ ինքս գարկմը գեդերու մեջ։ Իմ երազներուս մեկ մասը իրականացած է ներկայիս, ես կյանքիս մեջ ուրիշ բան չեմ ուրած, այլ մի անտասավանդած եմ, և հայերեն լեզուն ճանաչած եմ սիրցնել դար աշակերտներում, դպրոցներում մեջ, դպրոցներում միջոցով, և կհավատամ, որ դպրոցները մեր փրկության լաստ են, և այս պարակային ոչ միայն սպիրկի մեջ, այլ նաև հայրենիքի մեջ։ Աջանացած է Գիլիգո կաթողիկոսության Մեսրոպ Մաշտոս շքանշանին, ինչպես նաև համասկայինի կտրոնական վարչության շքանշանին։ Անդամ է Հայաստանի քրողներու միության։ Վերջին 16 տարիներուն գպանագեր Հայաստանի ուշի քյուղին մեջ, իր գարելիության սահմաններուն մեջ նպաստելով այս քյուղի գրթական, մշակութային և ընկերային կյանքին։ Իր մահկանացուն կնքեց օգոստոս 19, 2023-ին իրեն շատ սիրելի ուշի քյուղին մեջ և հողին հանձնվեցավ նույն քյուղի քերեզմանադան մեջ։ Ամուսնացած է Էլիզ Հասրջանի հետ, ունի 2 մանձավագներ՝ Հովիկ և Վազրիկ, 2 հարսեր՝ Թալար և Կայանե, և 5 թոռներ՝ Նաիրա, Թվին, Դաթև, Արի և Սևան։ Ես Հունաստանի մեջ օջախ չունեի, ես Իտալիո մեջ օջախ չունեի, ես Կանադայի մեջ 45 տարի զավակներ, գին, քորձ, բայց օջախ, հայկական իմաստով օջախ չունեի, միակ օջախը, որ ունիմ, Հայաստանի մեջ է, ադիգայնձի հոգեկան մեծ բավարարություն գուդա, որ Հայաստանի մեջ գաբրիմ, ոդե վասիկա ինձի համար իմ օջախս է, իմն է։